Բարսեղ մաշկևորցի, հեռանանք չարից, ով որ ինձ հավատացող այս փոքրիկներից մեկին գայթակղեցնի, նրա համար լավ կլինի, որ նրա պարանոցից էշի երկանակար կախվի, և նա սուզվի ծովի խորքը։ Քրիստոսի հետևյալ խոսքից, թե երկրի վրա չեկա հաստատելով խաղաղություն, այլ սուր, որպեսզի բաժանի բարին չարից, իմանում ենք, որ կա բարի բաժանում, ինչպես և կա չար միավորում։ Այսպես օրինակ, աշտարակը կառուցողները, որոնք չարությամբ միաբանվեցին, սակայն թեև ակամա իօքոտ իրենց բաժանվեցին իրարից, նույնպես և նրանք, ովքեր միաբանվեցին կորխի հետ, հետագայում այրվելով, բարվոք բաժանվեցին իրարից։ Հայտնի է նաև Հուդայի վախճանը, որ չարաչար համաձայնության եկավ հրեաների հետ, հետևաբար, քանի որ գոյություն ունի բարի բաժանում և չար միավորում, մենք ևս ըստ Տիրոջ խրատների շարժվենք։ Եթե ըստ Քրիստոսի խրատի պետք է կտրել վնասակար անդամը, որքան առավել պետք է հեռանանք մեր սիրելիներից, որոնք մեղքերով են ծածկված։ Եթե մեր անդամներից մեկը նեղի, պետք է կտրենք այն, որպեսզի ուրիշներին ևս չվնասի, որքան առավել պետք է մերժենք նրանց, որոնք չար են ու միշտ մեզ հետ։ Եթե կարող ենք ուղղել նրանց առանց մեզ վնասելու, պետք է սիրենք նրանց, իսկ եթե նրանք մեղքի մեջ մնալով վնասեն նաև մեզ, պետք է անդամահատենք, որովհետև մեկը այնքան արագ չի վարակվում բորոտությունից ու ժանտախտից, որքան չար մարդկանց հետ ապրելուց։ Ահա ինչու է Պողոսն ասում. վերացրեք չարը ձեր միջից, իսկ մարգարեն ասում է. հեռացեք, հեռացեք, ելեք այդտեղից և պիղծերին մի մոտեցեք։ Արդ, թող ոչ ոք չարասեր բարեկամ չունենա։ Եթե այնպես պատահեր, որ չար զավակներ ունենայինք, նրանց կհեռացնեինք մեզանից առանց ամաչելու բնության օրենքներից, առավել ևս պիտի փախչենք չարաբարո բարեկամներից։ Թեև ուղղակիորեն չենք վնասվի, սակայն նրանց հետ լինելով չենք կարող նրանց ազատել չարիքներից, ավելին, տեսնողները ոչ թե քննում են գործը, այլ նրանց, ովքեր աշխատում են մեզ հետ։ Սա առավելապես ասում եմ կանանց և վանականներին, ինչպես ասված է. հաճելի եղեք ոչ միայն Աստծուն, այլ նաև մարդկանց։ Եթե մեկն իր վարքով սրբակենցաղ է և գայթակղեցնում է այլոց, այդպիսին կործանում է բոլորին։ Այնպիսին ինչպես կարող է գայթակղեցնել մեկին։ Երբ նրան շրջապատող մարդիկ անկեղծ չեն, բնականաբար վատ կարծիք կկազմեն։ Օրինակ, երբ մի դեռատի օրիորդ խոսի երիտասարդի հետ, կամ մի վանական կանանց մոտ հաճախի, թեև ոչ մի վատ բան չի անում, սակայն գայթակղեցնում է տեսնողներին։ Դարձյալ տղամարդկանց, կանանց և վանականներին հիշեցնում եմ, որ ջանան ոչ մի կերպ գայթակղության պատճառ չդառնալ, որպեսզի չենթարկվեն վայերի Քրիստոսի այն խոսքի համաձայն, թե վայ աշխարհին գայթակղությունների պատճառով, գայթակղություններ պետք է գան, բայց վայ այն մարդուն, որի միջոցով կգա գայթակղությունը։ Երբ մարդիկ եկեղեցի են ավերում ու սուրբ սեղան քանդում, դրանով չարիք են գործում, որքան առավել նրանք են չարիք գործում, որ ապականում են հոգևոր տաճարը։ Մարդ էակը շատ ավելի պատվական է, քան եկեղեցին, և Քրիստոս ոչ թե տաճարի համար մեռավ, այլ արարած տաճարների համար։ Արդ ամենտեղ զգույշ լինենք, որպեսզի ոչ ոքի առիթ չտանք մեզ վրա նվազագույն պատճառ իսկ գտնելու։ Պետք է մեր օրերում արթուն լինենք և բյուր աչքեր ունենանք։ Չկարծես, թե տգիտությունդ գոհացուցիչ պատասխան պիտի համարվի։ Նաև մի ասա, թե այսինչն ու այնինչն էլ են նույնն անում, քանի որ բազմաթիվ չարիքներ են ծնվում դրանից, իսկ սատանան մի փոքր մեղքով կորցնում է մեզ։ Մի նայիր մեղքը փոքր է թե մեծ, այլ տես, որ այն անհոգության մեջ այնպես է մեծանում,
ինչպես որ մարմնի ցավերն են մեծանում, որոնք իրենց փոքրության մեջ անտեսվելով հետսետե մեծանում են։ Այսպես էր Հուդայի պարագան, երբ փոքր բաներից մեծամեծ չարիքներ ծնվեցին։ Եթե նա աղքատների ունեցվածքից գողանալը փոքր չհամարեր, մատնությունն էլ չէր անի։ Այդպես են նաև պոռնկությունը և մյուս չարիքները, որովհետև մեկն անմիջապես չարիքի չի դիմում, այլ աստիճանաբար։ Եվ քանի դեռ մարդու մեջ կա ամոթի զգացումը, որ սիրում է բարին, հետևաբար աստիճանաբար է կործանվում։ Ուշադրություն դարձրու, երբ մեկը ծիծաղում է, իսկ ընկերը սաստում է նրան, մեկ ուրիշն առարկում է, թե ծիծաղելուց ինչ վնաս կա։ Սակայն դրանից է, որ ծնվում են խեղկատակությունները, անպարկեշտ զրույցները և պոռնկության գործերը։ Դարձյալ, երբ մեկը սաստում է մեկ ուրիշին, թե ինչու ես ընկերոջդ մասին չար բաներ խոսում, վերջինը պատասխանում է. ինչ վնաս ունի, սակայն սրանից է, որ ծնվում է ատելությունը, ատելությունից էլ կռիվն ու սպանությունը։ Չար դևը փոքր պատճառներով մեծ վնասներ է հասցնում և հետո տանում է հուսահատության, որը մեծագույն չարիքն է, որովհետև երբ մեկը զղջում և ապաշխարում է, սրբվում է մեղքերից, իսկ անհույսը զրկվում է սրբությունից։ Ահա այսպիսի հնարանքներով է սատանան ջանում միշտ վնասել մեզ, և երբ նա այդքան աշխատում է մեզ տկարացնել, ինչպես կարող ենք հաղթել նրան, երբ անհոգ ննջում ենք։ Ուստի, երբ մեկը սկսում է չարչարվել չար ախտերից, թող հիշի Պողոս առաքյալի այն խոսքը, թե մեր պատերազմը մարմնի և արյան հետ չէ, այլ իշխանությունների հետ, պետությունների հետ, այս խավար աշխարհի տիրակալների հետ և երկնքի տակ եղող չար ոգիների հետ։ Եվ աներկյուղ թող պայքարի նրանց հետ, որովհետև շատ հեշտ է այսպիսի կռիվ մղել դևերի հետ, ինչպես լույսը խավարի և բարությունը չարության հետ։ Սատանան խավար և չարություն է կոչվում, իսկ եթե մենք բարի և լույս լինենք, կհաղթենք նրան, ինչպես լույսն է հալածում խավարը և բարին չարը։ Իսկ եթե մենք էլ չար և խավար լինենք, կպարտվենք նրանից։ Իմացիր, ինչպես որ ֆիզիկական կռիվների մեջ չես հաղթի հակառակորդին առանց նրան գետնելու, նույնպես և այսպիսի կռիվների մեջ չես հաղթի, եթե չգետնես։ Առաջինի մեջ երկուսն էլ ջանում են հաղթել, մինչ երկրորդի մեջ այդպես չէ, այլ բանսարկուն է ջանում խաբել մեզ մեղքերով, որ նրա զորությունն է, և երբ չկարողանա մեզ խաբել, կպարտվի։ Սատանային կհաղթենք, երբ աղբի նման անարգենք ու ճզմենք նրա զորությունը, մեղքերը, որոնք են հպարտությունը, բարկությունը, ցանկությունը և այլն։ Ինչպես ասաց Քրիստոս, ահա ձեզ իշխանություն տվի կոխելու օձերի, կարիճների և թշնամու ամբողջ զորության վրա։ Արդ, երբ գնանք հանդերձյալ կյանք, չդավաճանենք այն իշխանությանը, որ Աստված է տվել մեզ։ Եթե թույլ գտնվենք, ով ավելի մեծ բաներ կվստահի մեզ, և եթե չկարողանանք ճզմել այն, որը ոտնակոխ անելու իշխանություն ունենք, Հայրը ինչպես մեզ հայրենիքը կտա։ Ասա խնդրում եմ, եթե մեկը ունենա մի զավակ և ծառաներ, որոնց մի մասը սիրելի լինեն, իսկ մյուս մասն ատելի, և որդին թողնելով իր հոր սիրելի ծառաներին, մինչև մահ ատելիների հետ շրջի, հայրը նրան չի զրկի ժառանգությունից։ Նույնպես և մենք, եթե լքենք Աստծո սիրելի ծառաներին, մեր պահապան հրեշտակներին, երկյուղած ու աստվածապաշտ մարդկանց և փոխարենը սատանայի ու չար մարդկանց հետ շրջենք, մենք ևս չենք զրկվի երկնքի արքայությունից։ Արդ, այս պատճառով հեռանանք սատանայից և բոլոր չար բաներից և մոտենանք բարեգործ մարդկանց, որպեսզի մենք ևս նրանց նախանձելով բարիք գործենք և հասնենք խոստացված պարգևներին մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհներով և մարդասիրությամբ։